Ինչպես ես քեզ գտնեմ նորից Գուցե տեսնում ես երկնքից Գուցե լսում ես անտառից Ուշի եղբայր Բարև ձեզ Որտեղ փնտրեմ քեզ աշխարհում Քո շունչ ես կամ անշունչ քարում Քո զարկն առնեմ հորտանձրևում Իմ թող եղբայր Մի սվարավ քո վերքերին Դու ծուլեցիր շայրենեքին Վերջիտ անջան առավ քավին 8 կիլոմետր ենք եկել, հետո 8 էլ կվերադառնանք այս երկով։ Բարև ձեզ։ Հայ գոհարջան։ Չեմ կարում ուրիշ երկ լսեմ։ Բարև ձեզ։ Խոսեր ինձ հետ մեղմի կրամով Կարոտը սաղձակով ռոյսով Շտապի ինձ ոտ ջերմակամբով Շնչիր եղբայր Իմ կողը քեզ թող տակացնի Երակներում արձունք լսվի Իմ ցավը քեզ թող ապրեցնի Դու կրինես ամեն ուրեք, ամեն գիշեր, ամեն ցերեկ, թող ինձ ոչ չասի երբեք, ուր ես եղբայր, ուր ես եղբայր Մի հատ էլ դնեմ էլ երեխեք, մի հատ էլ դնեմ խնդրում եմ։ Περιμέν շագե։ Մի հատ էլ դնեմ, հետո կխոսեմ, ասելիքս կասեմ։ Չեմ կարում մի անգամ լսեմ։ Ուր ես եղբայր, ինչպես ես քեզ գտնեմ նորից Գուցե տեսնում ես երկնքից Գուցե լսում ես անտառից Ուշի եղբայր, որտեղ փնտրեմ քեզ աշխարհում Քո շունչս կամ անշունչ քարում Քո զարկն առնեմ հորտանձրևում Իմ թող եղբայր Մի սվարավ քո վերքերին Դու ծուլեցիր շայրենեքին Վերջիտ անջան առավ քավին Խոսեր ինձ հետ մեղմի կրամով Կարոտը սաղձակով ռոյսով Շտապի ինձ ոտ ջերմակամբով Շնչիր եղբայր Իմ տողը քեզ թող տակացնի
եղբոր Այստեղ վերջում եռաբլուրի կադրն է, դրա համար չեմ անջատ։ Նվիրվում է բոլոր նրանց, ում պատերազմից հետո միշտ սպասում ենք։ Բարև ձեզ, շատ բարև ձեզ։ Ես ապշածում, որ Լենա Նազարյան կոչվածը, ավելի ճիշտ Նազարօղլու, կարող է ավագ ուրբաթ օրով այսինքն նման հայտարարություն անել թուրքերի հետ վերջապես թշնամանք չունենալով ապրելու մասին։ Երբ որ թուրքը մեզ ուղղակի սպառնում է, ու ինքը քաղաքում է, ու քաղաքում ցույց չկա, Փրկության կոմիտե, քաղաքում ցույց չկա, Լենա Նազարյանը ֆրֆռում է քաղաքում։ Դուք նախընտրական բայկեք եք ծախում։ Ու դուք ուզում եք ձեզ լրջորեն վերաբերվենք։ Ու ես նայում եմ մենակ վետոյի աղջիկները, որ հայտարարություններ են անում, որ տղամարդ չկա քաղաքում։ Ինչի պետք է այդ զառազան մանգա մեր քաղաքում։ Դուք եք Թուրքի հետ հաշտվել։ Ընտրության եք գնում։ Հենա սորոսական ընտրական օրենսգիր կա անցկացվել։ Ու փող են բերել Ամերիկայից, սորոսական երկու ֆլանգներն էլ։ Նստել եք քաղաքակրթություն եք խաղում, արա։ Սահմանադրականություն չգիտեմ ինչ եք խաղում։ Ու իսկականից ձեր ձեռքը լծակներ չկան, նասումների ակաժներից բռնեք գցեք փողոցները։ Լենա Նազարյան անասուն, եթե դու լսում ես քո ֆեյքերով, սա ուսապարկերի ֆեյքեր եթե ստեղ եք, ես իսկականից եմ ձեզ մաղթում, Թուրքի հետ բարեկամություն եմ ձեզ մաղթում, ուզում եմ Թուրքի հետ ապրեք, ուզում եմ Թուրքի հետ ապրեք նենց, ոնց որ այս կինը, այսա, անունը չգիտես, իրավապաշտպան Փողոց փակած կնանոնց իրավունքների համար դոշերդ ասֆալտին փռած Լենա Գորտ անասուն։ Չգիտես ով ասա, անուն գիտես։ Գիտես ով ասա։ Вообще ձեր թավիշից մեկը գիտես ով է, Փրկության կոմիտեի մեկը գիտի ով է։ Այս դեմքը։ Թոշակի անցած սիրիացի քրիստոնյա կինը դաժանորեն կտանքների է ենթարկվել և սպանվել է Իդլիբում։ Թուրք հուլիսի 20 2019 edition։ Թոշակի անցած սիրիացի հայ ուսուցչուհին դաժանորեն ենթարկվել է կտանքների և սպանվել Իդլիբում։ Թուրքերի վարձկանների կողմից Լենա Նազարյան, Լիլիթ Մակունց, Աննա Հակոբյան, ելով կա այդ անասունների, ես ձեզ մաղթում եմ, որ դուք ապրեք այդ Թուրքի հետ։ A body of a retired Syrian Armenian school teacher was discovered by locals in Idlib province, with activists saying the woman was brutally tortured for hours before her murder. Դուք այն ժամանակ էյֆորիայով հաճում ոռնում եք։ Երևանի փողոցներում դուք հաճում ոռնում եք։ Դուք ասում եք, որ ինչ-որ իշխանությունները ու արցախցիներն են մեղավոր, որ դուք թուրք հետ լավ չեք կարում ապրել։ Երևի սիրիացի կինն էլ է մեղավոր եղել։
Թոշակառու տարիքի, որը մտածել է, որ իր տարիքը կհարգեն, իրեն չեն կպնի։ Ինքը չի հեռացել իրանց գյուղից, մնացել է, որ գյուղի ծերերին տիրություն անի, որովհետև չեն կարողացել փախնել այդ ծերերը։ Ինքը մնացել էր, որ իրանց տիրություն աներ։ Ոչ մեկ չէր խանգարում։ Այդ են վարձկաններն են, որ հիմա արդեն Իդլիբում, Թուրքի կողմից գրաված գյուղերում, քաղաքներում են ապրում։ Իր տան մեջ հիմա թուրք է ապրում։ Պատժված չի այդ թուրքը։ Այդ թուրքը, որին թուրքական իշխանությունում է, դուք իբր թե ոչ թշնամանքով եք ապրելու։ Ասում է, որ ինքը եկել Արցախը հայաթափարելու, սպանելու, հեսասյունիքն էլ անելու, ձեր մաման էլ անի սկականից։ Որովհետև եկել է իրա թուրք սփյուռքին պաշտպանելու։ Հիմա ես հայ կնոջ պապենական տանը ապրում Էրդողանի սրտի թուրքական սփյուռքը։ 60-year-old retiree Suzanne Der Krikor lived in the Christian village of Yaqubia, near Jisr al-Shaghur, in opposition Idlib province, where she was a keen gardener and a volunteer at a local church. 60-ամյա Սյուզան Դեր Կրիկոր ապրում էր քրիստոնյա գյուղում Յակոբիա Ժիսր al-Shaghur, որտեղ հայա քրիստոնյա է, դրա համար են մորթել։ Ես ուզում եմ Աննա Հակոբյանը ապրել թուրքերի հետ, իր երեխեքով հանդերձ, ուզում եմ այդտեղ ապրեք դուք, ուզում եմ Արայք Հարությունյանի կնիկը ապրել թուրքերի հետ, ես ուզում եմ դուք ապրեք այդ թուրքերի հետ, ես ուզում եմ ձեր տան վրա Թուրքիայի դրոշ լինի, ոնց որ Սյուզան Դեր Կրիկորի տան վրա է հիմա Թուրքիայի դրոշ, ես ուզում եմ ձեր տան վրա Թուրքի դրոշը լինի։ Ես ուզում եմ փրկության կոմիտեի չփրկողների տների վրա Թուրքի դրոշը լինի։ Ու ձեր կանեք, որ Ալենի կնգահետ ընկերուհիներն ապրեք ես Թուրքի հետ։ Christian groups had earlier reported their Krikor's murder, saying she was abducted by militants on Monday evening, repeatedly raped and then stoned to death, with her body discovered in a field early Tuesday morning. Լսար Լենա, լսար Լիլիթ Մակոնց, այդ էր չիմացած անգլերենով, լսար եթիման ասում փաշողլի, թուրքի լամուկ, եթիմի ծնունդ։ She was abducted by militants. Առևանգվել էր վարձկանների կողմից։ Երկուշաբթի երեկոյան։ Repeatedly raped. Ենթարկվել բռնաբարության բազմակի անգամներ։ Լսար Լենա։ Լսակ բրկության կոմիտը ձեր տիրոջ մաման իսկականից. And then stoned to death. Հետո կարերով խփել են մինչև մահանա։ 21-րդ դարի թուրքը։ Որտև Ղուրանը սրբապղծողները ասում են, որ պետք է քարով խփես, որ մահանա, գավուրկինը։ Ու ինքը ողջիկյան կամուսնացած չի եղել էս կինը։ Իրան պրոստը մորթել են, որտև ինքը քրիստոնյա է։ Լենա, ես ուզում եմ դու հավատափոխվես ու քո մարդը թլպատվի։ Ու դու դառնաս մուսուլման։ Ու կզես իրանց առաջ, ու տնաս իշքան սրբապիղծ են, որ հենց իրանց մսկիթում քեզ կանեն, որտև անասուն եթին, քեզ բախտ է վիճակվել, դու հայի գենով ծնվես, անասունի վաստակ։ Ես սենց եմ խոսալու, իմ համար ոչ մի զատիկ մատի, ես վաբշի չեմ հասկանում, դուք ինչն եք նշում, ու ինչն եք դուք, վաբշի ինչով եք դուք ապրում։ Մի օր ուշացնում եք, որովհետև դեկտեմբերի 7-ն է, հետո պետք է գնաք Եռաբլուր, հետո գնաք չգիտեմ ինչ, Թուրքիա հարցը լուծեք, հետո ինչ ուզում եք արեք։ Իմ համար ոչ մի օր չկա, իմ օր ամեն օր սեպտեմբերի 27-ը։ Ամեն առավոտը սեպտեմբերի 27-ը, ամեն իրիկունը նոյեմբերի 10-ը։ Ամեն օր է էսա իմ մոտ։ Իմ մոտ զատիկ չկա, ես դու չեմ ներկելու, ես ոչ մի բան չեմ անելու, ինչ ուզում եք արեք։ Մենակ եթիմ անասուն հայը կարա մտածի, որ ինքը Թուրքի հետ ապրելու է։ Երկու շաբթի իրիկուն առևանգել են, Լենա ջան,
կտանքների են ենթարկել 60-ամյա հայ ուսուցչուհուն, որ արաբերենի ուսուցչուհի է աշխատել։ Ամբողջ կյանքը։ Ու եկեղեցու այգին է խնամել։ Հետո բազմակի անգամներ բռնաբարել են այդ քո շատ սիրած, քո արազատ, հոգի արազատ թուրքերը, այնումից որ ծրար է ստացել Վանեցյանը, այդ թուրքերը, այնում այդ որ բիզնես է անում գրզո անասուն եթիմ հայվանը, այդ թուրքերը, այն ում որ ձեր կեկել անասունին ինստրուկտաժ են տալիս ոնց Արցախի մաման լացածնի այդ թուրքերը, հետո առավոտյան 3 շաբթի օրը գտել են իր մարմինը, քարերով խփել են, սպանել են։ Ես ուզում եմ դու Թուրքի հետ այսպես ապրես, անկեղծորեն ուզում եմ քեզել, քեզնից ինտերվյու վերցնող ԶԼՄ-ի սաղ ժուրնալիստներն էլ սաղին հետ անեն, սաղիդ, որ դուք ես եթիման ասում դավաճաններին, բերում լեգիտիմացնում եք հավասարության նշան դնելով ու ինտերվյու վարելով։ Որտեւ հայ չկա ձեր մեջ։ Ինչ ասելու եք ես լրագրող եմ իմ գործն եմ անում, ոստիկան ասելու ես ոստիկան եմ իմ գործն եմ անում, բա հայի գործով պետք է անի, բա հայ ուր է։ Հայ գործը ով պետք է անի։ It's կարակ ասեք։ Նկարել են փոխանցը իր մարմինը գտածները։ Այս նույն ձևով կտանքների ենթարկվել եւ զոհաբերվել է քուրդ կին քաղաքական գործիչ Լենա Նազարյան, որը քո նման եթիմի պես որոշել է 2009 թվականից համագործակցի թուրքերի հետ։ Ամերիկացիները ասել են մեր հետ համագործակցեք։ Դամասկոսի իշխանությունից, Ասադի իշխանությունից ավտոնոմիա հայտարարեք, մեր հետ համագործակցեք։ Մենք ձեզ ամեն ինչ կտանք, տվել են կյանք։ Այ Իրանը լայվ է եղել YouTube-ով։ Ու այս վարձկանները իմ Արցախի են հարավում են, որ քո կեկելը կոկոլը Արծրունը, Վաղարշակ Հարությունյանը, Ջալալը, այդ մնացած ոչինչ չանող գեներալները, սաղ հանձնել են Թուրքին։ Ընդեղ այս վարձկաններն են նստած, սպասում են երբ են գալու քո հետ բարեկամաբար ապրելու։ Հետո այս նույն ռեսուրսում ես կդնեմ, որ դուք կարդաք։ Այդ պրիչոմ բանը հաշտության համաձայնագիր կնքելուց հետո են արել, okay? Just so you know. Թուրքիա, Իրան, Ռուսաստանի Դաշնություն զինադադարի համաձայնագիր են կնքել, դրանից հետո եղել։ Հետո այդտեղ իրանք ուրեմն այդ իգիլականները թուրքերի կողմից հովանավորված, ոնց որ ասում է, ձեզ Լավրովը։ Իրանք այտենց խասյաթ ունեն, ինչ որ վիլա են գրավում, ու այդ վիլան վերածում են կտանքների ու բանտերի հատուկ քրիստոնյաների համար։ Հասկանում եք։ Մենք այնքան քնած անջատված ազգ ենք, այդ ձեր սաղիրավապաշտպան չգիտեմ ինչերով, գրողու սև ջանդամներով, ձեր 2018-ի դմդմփուներով։ Դուք այնքան չեք հետևել, թե ինչ է կատարվում Իրաքի ու Սիրիայի հայերի հետ, քրիստոնյա չեմ ասում։ Գավլիցի դուք հանկարծ քրիստոնեության անուն չլսեք։ Դուք գիտեք, որ քրիստոնյաների համար նախատեսված բանտերը տարբեր են։ Երբ որ մենք տեսնում ենք մեր տղաներին գերի վերցված, ոնց են տանջում։ Եթե դուք նայած լինեիք 2009-ից մինչև հիմա, իսկ Իրաքի դեպքում 2003-ից մինչև հիմա, ոնց են վարվել քրիստոնյա բանտարկյալների հետ, դուք կհասկանայիք, որ այդ նույն ճակատագիրը մեզ է սպասվում։ Այդ նույն ճակատագիրը։ Ես ցավով եմ ասում, որ ես այդ երբ որ նայում եմ, երբ որ դիտում եմ մեր գերիների հետ ինչպես են վարվում, ես ցավով եմ ասում, իմ համար դա նորություն չէր։ Դա է վարձկանների ձեռագիրը, դա է այս դարի Թուրքի ձեռագիրը։ Օրինակ բանտեր էին սարքել ստորգետնյա, որտեղ մուտքը պետքա երկար թունել լինի նեղ, որ գերին սողալով պետքա դրա մեջով անցնի, ընկնի մի հատ փոսի մեջ ու լրվի ընդեղ։ Գիտեիք։ Որ իրան դուրս են անում, կտանքների են ենթարկում, հետո ինքը տենց կտանքների ենթարկված մտցնում են այդ թունելը, թե հասավ այդ անցքին, հասավ։ Չեք նայում, դուք իրավապաշտպաններ եք, ձեր սորոսական եթիմ թուլա, ձեր տիրոջ մայրիկը
թքեմ ես ձեր երեսին։ Որ պետ դեպի պատվերով իբր թե Հայաստանում խոսում եք, իբր Արցախյան իշխանություններն ու Արցախցի նախագահները եւ այլն, դրանք բռնապետություն են։ Այդ ժամանակ, երբ որ դուք Երևանում խոսում եք ինչ-որ աբստրակտ բռնապետությունից ու վարդուշները իրանց դոշերը թափ տալով սատանի բարեն բարում հրապարակում, այդ ժամանակ այդ ձեր սիրած թուրքը հանուն դուք այդ ամեն ինչը անում եք, կտանքների էր ենթարկում հայ քրիստոնյաների, այդ եմ ասած ձևերով, այդ նույն երկաթե շղթաների կերերից իրանց կախելով։ Բացեմ կարդամ։ Դուք ինչ փրկության կոմիտե եք, տո դուք ինչ կուսակցություններ եք, տո դուք ինչ գյորս եք, դու գրուղսև ջանդամն եք, որ տենց մի հատ եթիմ անասունուհի կարա այսենց կանգնի հերոստատեսությամբ ավակ ուրփաթով, ասի հեսա թուրքերի հետ լավ ենք ապրելու, դուք ինչ գյորս եք, արա, դուք ինչ փողոց փագող եք։ Կամ դուք 2018-ին փողոց չէիք փակել, այն վաղտ գիտեք ոնց փագեք, հիմա չգիտեք ոնց փագեք։ Այն վաղտ Վանեցյան դաշնակցությունը ԲՀԿ գիտեք ոնց փողոց փագեք, նեղանում եք նեղանակ, գրողսը ջանդամից նեղանակ։ Հիմա չգիտեք ոնց փագեք։ Հիմա չգիտեք ոնց անեք, որ Լենան չերևա, թե ձեզ պետքա, որ ես մեր էփվող, թափվող, ես մեր միս ու ոսկոր վառող, այս թրքամետ, այս խոսքերը պետքա լծվեն, այս կրակի մեջ, որ մենք էփվում ենք, լենաները, շմենաները ու չգիտեմ ինչերը պետք է յուղ լսնեմ, որտեվ ձեր շուստրի կարծիքով, հետո ընտրության վաղտ մենք այդ պետքա լսենք, ու մենք լենա ատելով պետքա ձեզ սիրենք։ Կոկոլ եք դուք, կոկոլից եք սովորել այդ անասունությունները։ Կոկոլները տենց անում, այս սրան ատելով կգան ինձ կսիրեն։ Ես հայրենիքս եմ սիրում, ես ոչ թե Լենային եմ ատում, ես իմ հայրենիքն եմ սիրում։ Ես կարամ ձեն տամ նրան, ով որ հայրենիքա սիրում։ Դուք հայրենասեր չեք, դուք հայրենադավ եք։ Ով որ գնում ընտրության այս եթիմ անասուն լակոտ թուլա հայվան անասուն եզ անասունի հետ, որովհետև այս հայտարարությունները որ անում է Լենան, որովհետև ոչ բարով ազգային ժողովի եթիմի ծնունդը, դիմաց նստում է ներխորհրդարանական ընդդիմությունը, որ լացում է ձվի գնից։ Թարգմանվում է թուրքերեն, հասկանում եք։ Թարգմանվում է, անասունու ասած թուրքերեն, դրվում է թուրքական մամուլում ես ձեր տիրոջ մայրիկը։ Մեկ լնի ձեզ փրկի ձեր փրկության կոմիտեից, արա։ Դուք չեք տարբերում պրիարիտետը որն է։ Իսկականից այդքան անասուն եք չեք ջոգում, արա։ Չեք ջոգում, արես եթիմների կնոպկեն պետք է անջատեք։ Հետո նոր գնանք անենք ինչ որ պետք է անենք։ Ինչ մի ցիվիլնեստ եք խաղում, ցիվիլիզացիա, գեղ։ Հիմա Վանեցյանը իր կնոջը ասել է, որ Ալենի կնոջը ասի, որ Վանեցյանը Ալենի պասլատ ունի արած։ Արա դիր հրապարակի մեջտեղը պասլատ արա հələ արա։ Շկոլա չես անցել Ռամզան Կադիրովի հետ։ Հələ մի զանգի Կադիրովին հարցրու, ոնց պասլատ անում, այտենց եթիմի թուլեքին։ Սովորացնեմ։ Ոնց կարելի է սրանց բերանները չփակել, ոնց կարելի է չմիաբանվել ու չփակել այս անասունների բերանները։ Որ թարգմանվում է թուրքերեն, տարածվում է թուրքերեն, որ սնունդ է հանդիսանում թուրք իշխանավորների համար, որ թուրք իշխանավորը դուրս է գալիս թյուրքական խորհրդի նիստին։ Ու ասում է ոնց եկավ, ազատագրեց Արցախյան կլանի կողմից, Ղարաբաղյան կլանի կողմից բռնության ենթարկված ազերիներին, իր հավատակիցներին, ես իմ քանի 100-ամյա, ես իմ ինչից բռնությունից եկավ ազատագրեց։ Ազատագրիչը, այն էլ ազատագրում։ Ես Լենային այսենց թուրքի հետ այսենց եմ ուզում, այսենց ոնց են այս կնոջը, այս կնոջ հետ ոնց եմ վարվել, ես այս եմ իրան մաղթում։ Սենց բարիշ, սենց ապրես, սենց հաշտություն։ Այս կինը մտածել է, ես 60 տարեկան եմ, ինձ ինչ պետք է անեն, գնալու տեղ չունեմ, մնամ գյուղի ծերերի տիրություն անեմ։ Գնամ գյուղի ծերերին տիրություն անեմ,
Մնամ ստեղ, ինչ պետք է անեմ։ Իգիլը կգա, չգիտեմ, թուրքերը կգան, թող իշխեն, ինձ հանգիստ կթողնեն։ Ես 60 տարեկան եմ, ինձ ոչ մեկ բան չի ասի։ Նկարը կա Լենա ջան, ուղարկե նայես, Թուրքիի հետ հաշտված ապրած մարդը։ Միամիտ հայ է, ոնց է ապրում։ Ուղարկե նայես։ Ու չկա ոչ մի ցույց քաղաքում։ Էրդողանը ասում է Ռամադանից հետո գնում եմ Շուշի։ Ու չկա ոչ մի ցույց։ Այ եթիմանասուն ասում է Զանգեզուրի հիմնա չկա մի հատ ցույց։ Աղքի եթիմը գնում մտնում է Եռաբլուրը չկա մի հատ ցույց։ Ու կա ժուրնալիստ, որը պրոստը հարց է տալիս, ասում է թուրքեն մեզ թշնամի է, որ հետո մամուլում գրում են։ Այս հարցից նա խուսափեց պատասխանել։ Երեխեք պատերազմի են գալիս սրանք, գալիս են ջարդեն։ Ինձ կարեք ասեք, դուք այս Սյուզան դեր Գրիգորից ինչով եք ավելի լավը, դուք ինչն է ձեզ արխայնացնում, երեխեք։ Ում հետ եք դուք գնում ընտրության։ Ինչի չկա միաբանված հայտարարություն։ Ինչի չկա ջրբաժան։ Ես այսօր նայում եմ Հերմինեն էր խոսում վետոյի։ Երեք Աննան էր եկել խոսում էր։ Անինա Հովանեսյան խոսում։ Հրաշալի տեսանյութ եմ պատրաստել բոլոր կանանց եւ աղջիկներին, բոլորին։ Ով որ չի ուզում Սյուզան դեր Գրիգորի պես սպասի, որ ինչ-որ մեկը գա իր բախտը, իր ճակատագիր իր համար որոշի։ Որ ոչ ոք չի ապրելու, ոչ մի թուրքի հետ։ Ցանկացած հայկին, որը չի ուզում թուրքի հետ ապրի, որովհետև թուրքը չի ուզում իր հետ ապրի։ Թուրքը ուզում է իր տան մեջ ապրի։ Դա որակական մեծ տարբերություն է։ Թուրքը իմանալով, որ նա եկեղեցու խնամատարն է, երեցս ավելի մեծ դաժանությամբ է իր հետ վարվել։ Ձեր Ամերիկայի Միացյալ Նահանգները պատժել են ինչ-որ մեկին սրա համար։ Ինչ-որ մեկը Սյուզան դեր Գրիգորի մահվան համար պատասխան տվել է։ Երկուշաբթի երեկոյան իրեն առևանգել են վարձկանները։ Սկզբում ենթարկել են դաժան կտանքների, ես պետք է պատմեմ, որտեվ իրանք ասել են, իրանք իրավապաշտպաններ են, Հայաստանում է բռնապետություն, եկել են 2018-ին, եկել են բռնապետությունից ազատել են, չէ՞։ Ես ասում եմ, եթե ինչ-որ մեկը իրավապաշտպան է, հայ իրավապաշտպան, որի հիմնական խնդիրը ցեղասպանությունների կանխումն է, ցանկացած ազգի ցեղասպանության կանխումն է։ Դա նշանակում է, որ ցեղասպանություն գործածի պատժին պետք է հետամուտ լինես մինչև կյանքիդ վերջին, իսկ եթե դու վերջին մարդն ես մնացել, որ նորից այս ոչինչ չի լինի, որտեղ հանցագործը ոչ միայն վերադառնում է հանցագործության վայր, քանի որ ինքը սերիալային մարդասպան է դարձել, բարբերաբար չպատժվելով, նա ոչ միայն կրկնում է հանցագործություն, ինքը ամեն անգամ հանցագործություն կատարում է ավելացված դաժանությամբ։ Այսինքն ամբողջ այս Չակերտավոր ռևոլյուցիան, որ ապրել է թուրքը 1915-ից մինչև 2015, ուղղակի այն տեխնոլոգիական հնարավորությունները, զինատեսակները, կտանքների մեխանիզմները, միջոցները upgrade է եղել, էլի։ Edition 21st century, այսինքն այդ ամեն ինչը օգտագործում է, այդ հանցագործությունը նոր ձևով անելու, ավելի դաժանորեն անելու։ Եվ ապրիլի 24-ին ընթառաջ իրենք ցանկանում են, որ մենք դադարենք մտածելու, որ կա մարդասպան թուրք, ու ամեն օր բացվում է նույն Օվերտոնի պատուհան, ինձ արդեն թվում է Հայաստանում Օվերտոնի պատուհան չի փակվում, ու вообще դղապակել չի մնացել, ապակիները քարով ջարդած են, ու պրոստը սկվազնյակ է, անընդհատ այդ վիճակն է։ Լենայի երեսին թքող չկա, այդ լրագրողը չի թքում Լենայի գորտ աշկերին օրինակ, չի բոքսում, չի փռում ասֆալտին։ Բայց դուք կոկոլի հետ, երբ որ 2018-ին իշխանափոխություն եք արել, սրաներն ասֆալտին եք, չէ՞ փռում։ Հանուն ինչի եք փռում։ Հայը հային է փռում ասֆալտին, այն մնացածին էլ թուրքն է գալու փռի։ Երևի այս լայվի վերնագիրը տենց գրեմ, ես չգիտեմ ինչ վերնագիր դնեի, դնեմ Սյուզան դեր Գրիգոր։
Բոլոր նրանց ովքեր հապաղում են, ես դες մաղթում եմ Թուրքի հետ այտենց ապրեք, գրզոյի սաղ ընտանիքը, ընտրության գնացողների ընտանիքները, սաղիդ, այսենց ապրեք։ Որտեվ իրանք էլ էին հավատում, որ քանի որ կա զինադադարի համաձայնագիր եւ կա սահմանազատում, դա կատարվում է որպեսի տեղական ինքնակառավարման մարմիններում լինեն ինչ-որ ընտրություններ, ու հետո իրանք ինչ-որ համերաշխությամբ, համակեցությամբ ինչ-որ ձև ապրեն, պրոստը ապրեն։ Բայց թուրքը նախ էթնիկ զտում է կատարում, հետո նոր ապրում։ Ինքը համատեղ չի կարում ապրի։ Իրան հողն է պետք, առանց այդ մարդու։ Ու այս բաները բացատրել է պետք։ Ու մենք պետքա լենա հանդուրժենք, մենք պետքա աղք հանդուրժենք, մենք պետքա հանդուրժենք այս սաղ զիբիլը։ Որտեվ ինչ որ մեկը որոշել է գնա ընտրության, ու մենք խոստացել դա։ Ես բոլոր կանանց կոչ եմ անում, կապնվեք վետոյի հետ, կապնվեք աղջիկների հետ։ Այսօր հրաշալի լայվ արել Հերմինեն, ու թքել է ոստիկանապետի երեսին, մեղմ ասած։ Ու ճիշտ դևիզա, նախ տղամարդ եղեք։ Նախ տղամարդ եղեք, ինչ եք անելու ապրիլի 7-ին։ Բոլորդ միացեք, տեսահոլովակներ սարքեք, չգիտեմ ինչ արեք, գնացեք, սենց հսկայական ուղակի։ Կանանց հոծ բազմություն, հայ կանանց։ Որտեվ չկա, այս յետիմ անասունին իշխանությունից հեռացնող տղամարդ չկա։ Չկա։ Չի կարա Դավաճանի հետ հավասար քայլ նետող տղամարդ ինձ ընտրությանը հրաշքներ խոստան, ես չեմ ընդունում այդ հրաշքները։ Մանդ որ 3 տարի է ոչ մի հրաշք չեմ տեսել ձեզնից։ Հասնավանի չկա, որ մենք ձեր հրաշքներին հավատանք։ Ես իրանց հետ եմ ույսս դնում եւ ցանկացած այլ ուժի, որը չի սпасելու, մինչեւ ապրիլի 20-ը։ Կամ մինչեւ Բայդենը ճանաչի մեր ցեղասպանությունը։ Ահա շաս։ Ինչ էլ ճանաչող եք գտել։ Բոլորը պետքա գնան, բոլորը։ Բոլորս Սյուզան պոտենցիալ, այտենց կգրենք, բոլորս պոտենցիալ Սյուզան դեր Գրիգորենք, բոլորս։ Մեզ պրոստը մորթելու է, որտև մենք հայ ենք, այդքան բան։ Այդքան բան։ Ու իր մասին մենք իմացել ենք, որովհետև քուրդ զինյալները, հակա թուրքական, հակա ամերիկյան, այնտեղ մարտեր են մղել։ Եվ այդպես են հայտնաբերել, այսինքն քանի այսպիսի դեպքեր, որ մենք դեռ չգիտենք, ինչպես որ 3500 անհայտ կորածները, դուք պատկերացնում եք, պաշտոնական թիվը, 3500 դիմում է կատարվել Մուրադովին անհայտ կորածները, կորածներին գտնելու վերադարձնելու համար, Արցախից եւ Հայաստանից, 44 օրվա ընթացքում կորած, որտեղ 3500, այնտեղ 35000, այնտեղ 350,000, խնդիր չկա։ Թուրքիան դա մի բան է, որը կարա 2 տարվա մեջ 920,000 բնիկների ամբողջ Սիրիայի հյուսիսից տարհանի ու բնաջնջի։ 2 տարվա մեջ 920,000։ Այդ ընդմիջումներով ամեն օպերացիան, որ 3 ամիս է տևում, 4 ամիս է տևում, օբշի, այտենց 3 ամսվա մեջ 250,000, այդքան։ Ու նրանց հիմնական մասը, որ փախել էր Քուրդիստան, Իրաքի հյուսիս։ Հիմա էլ գնացել են այնտեղ ոչնչացնել։ Իրանք սաղ ահաբեկիչներ են Թուրքիայի ասելով։ Ու մինչև ԱՄՆ իբրև թե Սանձահարի հանուն S400-ների Թուրքիային բերի նստացնի բանակցությունների սեղանի շուրջ, այդ քրդերից քանի հոգի ողջ մնացած կլինի։ Եթե այդ տարածքներում արդեն ամեն սպանելուց բերում է ու թուրքա մտցնում ու ապրացնում է։ Այնպես որ նախ տղամարդ եղեք, արեք այն ինչը որ ճիշտ է հայ արժանապատվությունից բխելով, հայոց պատմության ոգուց բխելով, հետո նոր փորձեք մեզ համոզեք, որ դուք փրկիչներ եք։ Նախ փրկեք, հետո ասեք, որ փրկիչ եք։ Not the other way around։ Այսպես սիրտս լցված էր այս պատմությունով ու այդ գործազգիների կարկառու ներկայացուցիչի խոսքերով, որ ինքը այդքան ազատ է մեր քաղաքում այդպես խոսա ու արտահայտվի, համար որոշեցի սենց լայվ անեմ, չնայած այսօր որոշել եմ լայվ չանեի։ Այսքանը, շատ մերսի ձեզ, լավ երեկո եմ ձեզ մաղթում, հաջողություն։